çalışkan tanıta kırnaz. Hami sitem iki yere düz ama ilk sans kesin çıkardı. Ne sans kesin. Menet ne gülük lavla kosun. Doğru bu kimi nakli, bina fleki. Bu zaman mesela manatı var. Yeti mek zorca hangarı ki kıpakayın. Ben haşmi için ağzım. Ներսում աշխատակիցներն ինչ են ասել, միջև երբ են աշխատելու, միջև երբ են։ Հիմա նոր դուրս եկան, ասեցին, որ միջև ժամը 7 է, բայց հերթագրումը համարյա մոտավորապես 268-ի արդեն հերթագրված են, այսինքն ասենք 190-ը գնացրա, բայց դեռ 100-ից ավել մարդիկ կան հերթի մեջ։ Իսկ եթե հիմա դուրս գան ու ասեն, փակվում ենք դեր, ջան, Aziz canın da herten gülüm bales. İş bu işte yaptasınım her çıkar. İş mati kavga sultan da var nasıl çok gidem. İm aşkata ki tır. Tamamen kezlamım testte tabi dostay. İş ki te orina kesor çahajori testa vurvel aşkata bayrum. Aşkata bayrum xanti ner kara çanan yet kesor. Ben var ki meş gortatuyum katugalim yetilen denen karan testleri. Meş gortatuyum meş tugan feyaz pastor. Մենք չենք ուզում, որ իրան ասենք, որ մարդիկ մեր վաճառում ինչ է քանդում։ Ամբողջ օրը գալիս ես տեսնում ես հերթը, հետ ես գնում, ասում ես վաղը լավ կլինի, միսօրը երեկի կտան կվերջացնեմ, բայց հլը մինչև իմոր շատ չար։ Եկ ասեք, ինչքան ժամանակ է մոտավորապես այստեղ եք։ Արդեն 3 ժամ աստեղ եմ, գործից կարող եք 3 հատ բան անել։ Եկի չկար որ եք ելում։ Դրսում լսում եմ, որ ասում են մինչև 7-ն են աշխատում, չի գիտեմ։ Եթե մինչև 7-ը հույս էլ չունեմ, որ ես տան տանում եմ։ Հիմա մինչև 7-ը սպասելու եք, թե լսում եմ, բայց չտեսնեմ, որ տարածքում։ Դասը վարակվել եք կորոնավիրուսի դեպքում։ Աստղ շան տեստավորը։ Աշխատանքի տեղում ներկայացնելու համար երբանից էիք սպասում հերթի մեջ, որտեղ տեսնում ենք այստեղ հերթեր են կուտակված։ 2 ժամ այդ ընթացքում անցելա 80 հոգի։ Իսկ այդ հերթագրման process-ը ինչպես է կատարվում, այսինքն Ո՞ր վիճակի, հենց այս պահին ստեղ։ Նու հայկական ճոճայական մեթոդներով էլի։ Անուն գորալ մնաց բան։ Այսինքն դուք եք կազմակերպում, ներսում այդ ամեն ինչը չի կազմակերպում։ Հա։ Ну, то есть, չգիտեմ, այդ տետրակը ներսից է։ Իսկ զբանը դուրս եկելու տենց իրանք են ուղղորդել, որ անունները մարդիկ իրանք գրեն, թե չէ, բայց դեֆակտո մարդիկ են գրում իրանք անունները։ Մինչև այս փորձել էիք տեստավորվել, թե առաջին դեպքն է։ Առաջին դեպքն է։ Իսկ ներսում ինչպես էին խոսում, որտեղ էստեղ կարծիքներ կան, ասում են հերթուն սպասողներն, ասում են աշխատակիցները կոպիտ են ներսում, ինչ որ կոպիտ դժվար թե լինեն, ինձ ասում է կարելի է լուբոյ վերաբերմունք հասկանալ, երբ որ այս ինտենսիվությամբ աշխատեն մարդիկ, իմ հանդեպ շատ լավ են։ Իսկ ինչքան տևեց process-ը մոտավորապես։ Մոտավորապես 3-4 րոպե։ Միշտ են կմտնեն, թե չեն մտի, չգիտեմ, մի ահավոր մի հայտարար վիճակ է, որ մարդուն այդ պարտադրում են, որ մարդը գնա, գիտեք ինչ, նմանում ավոցով ինչով մի մկրանը, որ բրում սատկացում է, եթե մետ ինչ-որ միտեր ուզնով թապտի գլուխը պայի, հիմա ժողովրդին է, էլի, ամեն կերպով խեղտում են, որ կամ պատվասվես, կամ սրսվես, կամ չգիտեմ ինչ, բայց եթե իմ կանքն է, ես կուզեմ կսրսվեմ, կուզեմ չեմ սրսվի, ինչ են ուզում մարդկանցի, չեմ հասկանում։ Զորը մարդկանց տանում են, գնացեք այլ հիվանդություններ էլ ստացեք։ Որքան ժամանակ է, ինչ սպասում եք։ Ես ժամը 2:30-ից այստեղ եմ։ Հիմա արձանագրենք, որ ժամը 5-ն է արդեն։ Արդեն ժամը 5-ն է, խնդրեմ։ Ու աշխատանքի մեջ եմ, էլի։ Սիփած է ստանում, աշխատանքի դեպքում արդեն 1 ժամ ստացած եք գնալ։ Եթե այսօր չստացվի այնուամենայնիվ տեստավորվել աշխատավայրում, ինչ եք ներկայացնելու, ինչ է լինելու։ Ոչինչ, պետք է գնամ տուն։ Իսկ հերթագրումն ինչպես է իրականացվում այստեղ։ Դե սովորական էլի, նանուները ցուցակում, անունները գրում են։ Հերթի մեջ սպասողներն են գրում արդյոք անունները։ Հա, հերթի մեջ ով կանացա գրում հերթը հաստատ փոխանցում է մեկին, հետո ինձ կող մտմատ է իրաց փոխանցելու, մենք մեզ բան ենք անում։ Որ հերթը կարկուկ անուն ենք բան անում։ Իսկ ինչ են ասել, միջև երբ են աշխատելու։ Ասած միջև ժամը 7-ը, չէ, ես չգիտեմ, ինչ կունենա միջև ժամը 7-ը տեղ ասել։ Նորից էլ ես վաղը գամ 4-5 ժամ էլի կանգնեմ։
Իսկ ձեր գործատուն պահանջել է թեստ կամ պատվաստան։ Այդ պահանջը, որ գործատուն պահանջել է, որ գործատուն պահանջում է։ Նրանից պահանջում է, նաև մեզանից է պահանջում։ Բացի ժամանակ է ինչ էստեղ սպասում եք։ Ժամը 3-ից սպասում եմ։ Այսօր կապրոս գնացել եմ պատվաստվելու, չինականը չի եղել։ Ես էլ չինականն եմ ուզում, որովհետև բարքերի պրոբլեմ ունեմ, ես երակային ինձ չի կարելի, ավելի ուժեղ հնարավոր չի եղել։ Որտեղ էիք գնացել, որ չկար չինական։ Սարիթաղի տարիքին կայանան եղել, ես ընդեղի բնակիչ չեմ, գրանցում սենտեղի է, գնացել եմ, չի եղել։ Իսկ ինչի ուզեցել եմ պատվաստվել։ Շրջիկ կետերում փորձել եք արդյոք։ Շրջիկ կետերում չէ, որովհետև ես աշխատանքի մեջ եմ, իմ աշխատանքը ամենուրի է, ես չեմ կարող։ Այստեղին մոտ եք աշխատում, որ այստեղ եք։ Մետրոպոլիտենում եմ աշխատում։ Իսկ եթե այնուամենայնիվ չհաջողվի այսօր թեստավորվել, գործատուին ինչ եք ներկայացնելու։ Ես չգիտեմ, արդեն երևի տուն չեմ գնա, խնդրեմ ես։ Մի ասել են, մինչև քանիսն են աշխատում։ Ասել են մինչև 10, բայց ստույգ չեմ կարող։ Ոտենցին խոսում, ես չեմ լսել, ճիշտ ասած իրանց, բայց ասել եմ, որ մինչև 10-ը այսօր սպասարկում։ Հիմա մոտավորապես հերթում որերորդն եք։ 793-ը, հիմա մոտավորապես 625-30 արդեն ասել է, դե մի երևի 100-ից ավել կարելի։ Դե ոնց եմ հասնելու, չեմ իմանում։ Երբ կանից էիք ուզում թեստավորվել։ Ես ամուր տասնում էի գիտ, բայց ստեղ 2-ից կես անել։ 2-ից կես եկել եք, մոտավորապես երբ եք մտել, ինչքան ժամանակ է ներսում էիք։ Այսինքն կարճատև ում գործ ընթացել։ Որքան արժի թեստավորումը։ Հենց որքան։ Ինչ վերնակ է դա նա ապրել։